Անգլերեն, ինգլիշ 3 ABC, դաս 2, our house, my room, մեր տունը, իմ սենյակը. We read and learn, մենք կարդում ենք և սովորում. We read the words, մենք կարդում ենք բառերը. Book, look, room, big, pig, living room, pen, bed, bedroom, love, London, comfortable, buff, bedroom, all, ball, small, mouse, house. Անգլերենում C և H տառերի միացությունը կարդում ենք Ch. Children, kitchen. Վարժություն 2. Learn the words. Սովորում ենք բառերը. A bedroom. Ննջասենյակ. A kitchen. Խոհանոց. A toilet. Զուգարան. A living room. Հյուրասենյակ. A bathroom. Լոգասենյակ. Comfortable. Հարմարավետ. A comfortable bedroom. Հարմարավետ ննջասենյակ. A room. Սենյակ. Rooms. Սենյակներ. We have got 4 rooms in our house. Մեր տանը մենք 4 սենյակ ունենք. Small, փոքր. My room isn't small. Իմ սենյակը փոքր չէ. Վարժություն 3. Describe the house using this is a. Նկարագրեք տունը օգտագործելով this is a արտահայտությունը. This is a bedroom. Սա ննջասենյակն է. This is my room. Սա իմ սենյակն է. This is a bathroom. Սա լոգասենյակն է. This is a bedroom. Սա ննջասենյակ է. This is a toilet. Սա զուգարանն է. This is a kitchen. Սա խոհանոցն է. This is a living room. Սա հյուրասենյակն է. This is our. This is our living room. Սա մեր հյուրասենյակն է. These are our bedrooms. Սրանք մեր ննջասենյակներն են։ Եթե ասում ենք մեր, հոդը այլևս չենք օգտագործում։ This is a bedroom. Սա ննջասենյակ է։ This is our bedroom. Սա մեր ննջասենյակն է։ Հոդը այլևս չենք ասում։ These are… Արդեն օգտագործում ենք հոգնակի թվի ժամ։ Վարժություն 4. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Is your house big? Ձեր տունը մեծ է? Եթե մեծ է, ասում եք, yes, it is. Իսկ եթե փոքր է, no, it isn't. Is your living room comfortable? Ձեր հյուրասենյակը հարմարավետ է? Պատասխանը դարձյալ նույնն է. Եթե այո, ապա yes, it is. Իսկ եթե ոչ, no, it isn't. Is your kitchen large or small? Ձեր խոհանոցը մեծ է, թե փոքր։ Եթե մեծ է, ասում եք, our kitchen is large, իսկ եթե փոքր է, our kitchen is small. Have you got 2 or 3 bedrooms in your house? Ձեր տանը դուք 2 թե 3 ննջասենյակ ունեք։ Եթե 2 ննջասենյակ ունեք, ասում եք, in our house we have got 2 bedrooms. Իսկ եթե 3 ննջասենյակ ունեք, in our house we have got 3 bedrooms. Is your bathroom large? Ձեր լոգասենյակը մեծ է? Yes, it is large. No, it isn't large. Վարժություն 5. Ask each other questions about your houses. Հարցեր տվեք մեկդ մյուսին ձեր տների մասին. Use the questions in exercise 4. Օգտագործեք վարժություն 4-ի հարցերը. Վարժություն 6. Describe your house using a bedroom, a living room, a bathroom, a kitchen, a toilet, comfortable, large, small. Նկարագրեք ձեր տունը օգտագործելով ննջասենյակ, հյուրասենյակ, լոգասենյակ, խոհանոց, զուգարան, հարմարավետ, մեծ, փոքր բառերը. Այս վարժությունը ես չեմ կատարի, որովհետև գրեթե կրկնելու ենք վերևում տրվածը։ Ասելու ենք in our house, there are, թվարկելու ենք սենյակները իրենց անուններով, այնուհետև ասելու ենք
Living room is small կամ large. Հյուրասենյակը մեծ է կամ փոքր է կամ հարմարավետ է. Նախընտրությունը թողնում եմ ձեզ. Բաժություն 7. Compare the houses using. Համեմատեք տները օգտագործելով. House A has got, but house B hasn't. A տունը ունի, բայց B տունը չունի. It has got, այն ունի. House A has got a bedroom, but house B has got two bedrooms. House A has got a bathroom, but house B has got two. But առաջին տունը ունի մեկ լոգասենյակ, բայց երկրորդը ունի երկուսը. House A has got two toilets, but house B has got one. Առաջին տանը երկու զուգարանկա, բայց երկրորդ տանը մեկն է. House A has got a living room. House B has got one living room too. Առաջին տանը մեկ հյուրասենյակ կա, երկրորդ տանը նույնպես մեկ հյուրասենյակ կա. House A has got a kitchen. House B has got a kitchen too. Առաջին տանը մեկ խոհանոց կա, երկրորդ տանը նույնպես մեկ խոհանոց կա. Վարժություն 8. There is կամ there are. There is նշանակում է կա, there are կան. There is a book on the table. Սեղանի վրա գիրք կա. There are two books on the table. Սեղանի վրա երկու գիրք կա. There is a pen in the box. Արկղում գրիչ կա. There are three pens in the box. Արկղում երեք գրիչներ կան. Վարժություն 9. Fill in there is կամ there are. Լրացրեք there is կամ there are. Ինչպես ենք լրացնելու։ Նայելու ենք առարկաների քանակին։ Եթե առարկան եզակի թվով է, օգտագործելու ենք there is, իսկ եթե հոգնակի թվով է, there are. There is a small kitchen in our house. Մեր տանը մի փոքրիկ խոհանոց կա. There are two beds in the bedroom. Ննջասենյակում երկու մահճակալ կա. There are books on the table. Սեղանի վրա գրքեր կան. There is a large bathroom in our house. Մեր տանը մի մեծ լոգասենյակ կա. There are kittens under the table. Սեղանի տակ կատուներ կան. Վարժություն 10. Make up sentences. Կազմեք նախադասություններ. Նախադասությունները կազմելիս նույնպես հաշվի ենք առնում գոյականների եզակի կամ հոգնակի լինելը. Եզակի թվի դեպքում ասում ենք there is, հոգնակի դեպքում there are. Ուշադրություն ենք դարձնում գոյականներին, որոնք գրված են երրորդ սյունակում. Եզակի թվով գրված գոյականները առջևից ունեն ը որոշիչ հոդը, իսկ հոգնակի թվով գրված գոյականները հոդ չունեն, իսկ վերջում ունեն s հոգնակի նշանը։ Այսպիսով, there is a book on the table. Սեղանի վրա գիրք կա. There are rulers in my bag. Իմ պայուսակում կանոններ կան. There are pencils in the pencil box. Մատիտների արկղում մատիտներ կան. There is a rubber on the table. Սեղանի վրա ռետին կա. There are copy books in my bag. Իմ պայուսակում տետրեր կան. There is a pen in the pencil box. Մատիտների արկղում գրիչ կա. Վարժություն 11. We learn, մենք սովորում ենք. Is there եւ are there. There is եւ there are արտահայտությունները հարցական եղանակում գրում ենք is there կամ are there, այսինքն փոխում ենք բայի եւ դերանունի տեղերը։ There is a book on the table. Սեղանի վրա գիրք կա։ Հարցականում դառնում է. Is there a book on the table?
Yes, there is. Լինում է պատասխանը. No, there isn't. There are books on the table. Սեղանի վրա գրքեր կան. Are there books on the table? Yes, there are. No, there aren't. Վարժություն 12. Ask the questions. Հարցեր տվեք. Պատասխանը տված է. Yes, there is a pen in the bag. Այո, պայուսակում գրիչ կա. Այսինքն հարցը լինելու է այսպես. Is there a pen in the bag? Փոխում ենք միայն դերանունի եւ բայի տեղերը եւ հանում ենք արչեւի yes-ը. Վարժություն 12. Ask the questions. Պատասխանները տրված են, մենք պետք է գրենք հարցը. Yes, there is a pen in the bag. Այո, պայուսակում գրիչ կա. Հարցը կլինի այսպես. Is there a pen in the bag? Հարցը կազմելու համար հանում ենք դիմացի yes-ը, իսկ դերանունի եւ բայի տեղերը փոխում ենք. Yes, there are 3 copy books on the table. Այո, սեղանի վրա 3 տետր կա. Are there 3 copy books on the table? Yes, there are 2 balls under the table. Այո, սեղանի տակը 2 գնդակ կա. Are there 2 balls under the table? Yes, there is a doll on the bed. Այո, մահճակալի վրա տիկնիկ կա. Is there a doll on the bed? Վարժություն 13. Describe the pictures. Նկարագրեք նկարները. Begin with there is կամ there are. Սկսեք there is-ով կամ there are-ով. Օրինակը տրված է. There is a kitten under the chair. Աթոռի տակ կատու կա. There is a dog at the table. Սեղանի մոտ շուն կա. Ինչու են գրում at, որովհետև շունը սեղանի տակը չէ, մոտն է. There are 2 rulers and 2 rubbers in the box. Արկղում 2 քանոն եւ 2 ռետին կա. There are 3 pencils on the table. Սեղանի վրա 3 մատիտ կա. There is a doll on the chair. Աթոռի վրա տիկնիկ կա. There is a kitten under the chair. Սա մեր օրինակի նախադասություններ, աթոռի տակ կատու կա. There are 3 chairs at the table. Սեղանի մոտ 3 աթոռ կա. Վարժություն 14. Read the words. Կարդացեք բառերը. Children երեխաներ, kitchen խոհանոց, chair աթոռ, bathroom լոգասենյակ, armchair բազկաթոռ, carpet գորգ, boy տղա, toy խաղալիք, old ծեր կամ հին, window պատուհան, sofa բազմոց, name անուն, table սեղան, bookcase գրապահարան, pupil աշակերտ, music երաժշտություն, computer համակարգիչ։ Անգլերենում 2 օ տառը կարդում ենք ու door floor։ Վարժություն 15. Learn the words. Սովորեք բառերը. A sofa բազմոց, a bookcase գրապահարան, a computer համակարգիչ, a toy խաղալիք, a carpet գորգ, a floor հատակ, a door դուռ, an armchair բազկաթոռ։ Վարժություն 16. Read the text and describe the picture. Կարդացեք տեքստը եւ նկարագրեք նկարը։ My room, իմ սենյակը։ This is my room. Սա իմ սենյակն է։ It is not big. Այն մեծ չէ։ There is only one window in my room. Իմ սենյակում միայն 1 պատուհան կա։ There is a sofa at the window. Պատուհանի մոտ մի բազմոց կա։
There is a table in the room. Սենյակում սեղան կա. There are two chairs at the table. Սեղանի մոտ երկու աթոռներ կան. There is a computer on the table. Սեղանի վրա համակարգիչ կա. There are books and copy books on the table. Սեղանի վրա գրքեր և տետրեր կան. There is a big bookcase in my room. Իմ սենյակում մեծ գրապահարան կա. There are toys on my bed and on the sofa. Իմ մահճակալի և բազմոցի վրա խաղալիքներ կան. There is a big carpet on the floor. Հատակի վրա մի մեծ գորգ կա. There is an armchair near the door. Դրան մոտ մի բազկաթոռ կա. My room is not big, but it is comfortable. Իմ սենյակը մեծ չէ, բայց այն հարմարավետ է. Վարժություն 17. True or false? Ճիշտ է թե սխալ? My room is big. Իմ սենյակը մեծ է. It's false. Սխալ է. There are four chairs on the table. Սեղանի մոտ 4 աթոռներ կան. Սխալ է. It's false. There is a computer in my room. Իմ սենյակում համակարգիչ կա. Ճիշտ է. It's true. There are two sofas in my room. Իմ սենյակում 2 բազմոց կա. Սխալ է. It's false. There are books in the bookcase. Գրապահարանում գրքեր կան. Ճիշտ է. It's true. My room is not comfortable. Իմ սենյակը հարմարավետ չէ. Սխալ է. It's false. Այսօր սովորում ենք ևս մեկ արտահայտություն. ԵՒս մեկ հարց. Where is կամ where are? Որտեղ է կամ որտեղ են? Վարժություն 18. Read the text and answer the questions. Կարդացեք տեքստը և պատասխանեք հարցերին. Example. Where is the carpet? Օրինակ, որտեղ է գորգը? The carpet is on the floor. Գորգը հատակի վրա է. Where are the chairs? Որտեղ են աթոռները? The chairs are at the table. Աթոռները սեղանի մոտ են. Where is the computer? Որտեղ է համակարգիչը? The computer is on the table. Համակարգիչը սեղանի վրա է. Where are the books and the copy books? Որտեղ են գրքերն ու տետրերը? The books and the copy books are on the table. Գրքերն ու տետրերը սեղանի վրա են. The copy books are on the table. Տետրերը սեղանի վրա են. Where are copy books? Որտեղ են տետրերը? The books are in the bookcase. Գրքերը գրապահարանում են. Where are the books? Որտեղ են գրքերը? The chair is at the table. Աթոռը սեղանի մոտ է. Where is the chair? Որտեղ է աթոռը? The armchair is near the door. Բազկաթոռը դռան մոտ է. Where is the armchair? Որտեղ է բազկաթոռը? The toys are on the bed and on the sofa. Խաղալիքները անկողնու և բազմոցի վրա են. Where are the toys? Որտեղ են խաղալիքները? Վարժություն 19. Find the odd word. Գտեք ավելորդ բառը. A living room. Հյուրասենյակ. A bathroom. Լոգասենյակ. A chair. Աթոռ. A bedroom. Ննջասենյակ. Այստեղ ավելորդ է աթոռ բառը. A table. Սեղան. A chair. Աթոռ. A bed. Անկողին. A sofa. Բազմոց. A pen. Գրիչ. Այստեղ ավելորդ է գրիչ բառը. A book. Գիրք. A copy book. Տետր. A toy. Խաղալիք. A pen. Գրիչ. A pencil. Մատիտ. Ավելորդ է a toy. Խաղալիք բառը. Վարժություն 20. Write exercise 9. Գրեք 9-րդ վարժությունը. 9-րդ վարժությունը 74 էջում է. Մենք արդեն բանավոր ասել ենք դա. Վարժություն 21-ը և 22-ը առաջարկում են գրել 10-րդ և 12-րդ վարժությունները. Վարժություն 23. Draw the picture
of your room and describe it using. Նկարիր ձեր սենյակի նկարը և նկարագրիր այն օգտագործելով a bed, անկողին, a table, սեղան, a chair, աթոռ, an armchair, բազկաթոռ, a sofa, բազմոց, a bookcase, գրապահարան, a window, պատուհան, a door, դուռ, a carpet, գորգ, big, մեծ, large, ընդարձակ, small, poker, comfortable, հարմարավետ և այլան։ Այս վարժությունը խնդրում եմ կատարեք ինքներդ, այն շատ նման կարող է լինել, տարբերություններ կարող են լինել մեծի կամ փոքրի կամ սենյակում եղած առարկաների հետ կապված։ We play, մենք խաղում ենք. Where is it, որտեղ է սա։ Begin with, սկսեք, is it on, in, at, under։ Խաղը կազմված է լինելու հարցեր տալու վրա, is it on, այն այստեղ է, on-ը գիտենք, նշանակում է վրա, in, մեջը, at, մոտը, under, տակը։ The words we know, բարեր, որոնք մենք գիտենք, a house, տուն, a room, սենյակ, a living room, հյուրասենյակ, a bedroom, ննջասենյակ, a bathroom, լոգասենյակ, a toilet, զուգարան, a kitchen, խոհանոց, small, փոքր, comfortable, հարմարավետ, a chair, աթոռ, an armchair, բազկաթոռ, a sofa, բազմոց, a door, դուռ, a bookcase, գրապահարան, a floor, հատակ, a toy, խաղալիք, a computer, համակարգիչ, a carpet, գորգ, a window, պատուհան։